Կասկածելի, Գարիկ Պապոյան և Ռոբերտ Մարտիրոսյան։ Ողջույն բոլորին, կասկածելի երեկոնը եթերում մի անգամից ուզեմ ներկայացնել իմ թիմին, որ այսօր կոչվում է Սուպեր թիմ, որտեղ այստեղ է Հայկ Մարությանը։ Եվ Անի Խաչիկյանը։ Եվ ծանոթացեք թիմի հետ, որը քիչ անց կպարտվի։ Իսկ ես ծանոթացնեմ մեր թիմի հետ, Ալինա Մարտիրոսյան։ Եվ Արման Մարկարյան։ Ուշադրություն սիրելի մասնակիցներ, ես ընթերցեմ առաջին փուլի կանոնները։ Եվ այսպես, փուլ առաջին։ Մասնակիցներն իրենց առջև դրված թերթիկից կարդում են պատմություն։ Թերթիկի վրա կարող է լինել պատմություն, որը իրոք նրանց հետ պատահել է, կամ պատմություն, որը նրանց հետ կապ չունի և նրանք տեսնում են այն առաջին անգամ։ Անկախ կարդացած պատմությունից, նրանք պետք է ներկայացնեն իբրև իրականություն։ Իսկ մրցակից թիմը հարցերի միջոցով փորձում է պարզել, արդյոք այդ պատմությունն իրական է, թե ոչ։ Յուրաքանչյուր ճիշտ պատասխանի համար թիմը վաստակում է 1 միավոր, սխալ պատասխանի համար ոչինչ չի վաստակում։ Սկսում եք դուք, Ռոբերտ և Արմանը։ Փաստորեն 2009 թվականին Մոսկվայում Սափրագլուխների հետ միասին կովկասցիներին ճնշելու համար հայտնվել եմ ոստիկանությունում։ Լավ, դու Սափրագլուխների հետ հայտնվել ես կովկասցիներ ճնշելու համար, թե դու ուրիշ բանի համար էր այնտեղ, բայց իրանց հետ։ Ուրեմն սենց է պատմությունը, նայ, բաներ, Միտրո Սակոլնիկի, հիշում եմ շատ լավ, մետրոյի մեջ է այդ ամենը։ Կատուրի հետ դրամ, կրասնա։ Սակոլնիկի կրասնա, վերք, по-моему, արդեն վատ եմ հիշում մի քիչ ինչ ասած։ Ինչո՞ւ։ Գնում ենք մետրոյով։ Ու ընդեղ ոնց որ վագոնի մեջ եւ դագեստանցներ էին մի քանի նստած եւ սափրագլուխներ։ Ես էլ նենց էլ ստացվել, որ սկզբից ես էի նստել, հետո իրանք էին եկել ու հայտնվել է մեջտեղը։ Ընդեղ խփոցի սկսվեց ու ինձ էլ տարան ոստիկանները։ Դու մազերով էր ժամանակ, դե սափրագլուխ էիր։ Չէ, ես միշտ մազերով եմ եղել, միշտ։ Իսկ քեզ հարվածներ հասավ։ Չէ, ինձ հարված ու չհասավ, բայց ոստիկանները երբ որ տանում էին, այդպես ձերքեր բան մի քիչ օլորեցին անում։ Արա ոստիկանները չեն զգում, որ մի 7 հոգի լրիվ քաչալ են ու շատ երկար մազերով։ Դե երբ քամոր կապ չունեն։ Ինձ թվաց, որ ինձ կարողա դրել են Կովկասցու տեղ։ Ես պատմությունը մի հատ նորից ճշտենք, էլի, ես որովհետև չհասկացա։ Ես նոր եկա։ Պատմության մեջ գրված էր, ու համենայն դեպս չգիտեմ եղել է թե ոչ, բայց գրված էր, որ ձեզ տարել են ոստիկանություն իբրև սափրագլուխների կողմնակից։ Չգիտեմ իբրև ինչ են տարել, չէ, պատմության մեջ մի հատ խնդրում եմ։ Մի հատ էլ նայեմ։ Այո, повторите вопрос, пожалуйста։ Սափրագլուխների հետ միասին կովկասցիներին ճնշելու համար, ասենց է գրած, բայց մի քիչ sense չի եղել, ես չեմ ճնշել կովկասցիներին։ Ես ուղղակի այդ տարածքում եի գտնվում, որտեղ այդ ամենը տեղի էր ունենում։ Մի գործի խմբագրենք։ Լավ, օքեյ։ Չէ, խմբագրելը բարի չի, երևի սխալ են հասկացել իմ պատմածը ընդհանրապես։ Կարո՞ղ ես հիմա ուղղակի զգում ես, որ մենք ներվանանում ենք այդ հարցից, չէ՞։ Կարո՞ղ ես հարմար եղել ժամանակ մի երկու կովկասցի չափալախես այդ կարող ես բանչանել։ Ինչի՞ համար, մի հատ եք պատկերացրեք, սափրագլուխները։ Սափրագլուխները կովրա չհարցակվում, ոնց որ հարցակվել են կովրա, դու տղեկ մի վարկյան։ Չէ, կովկասցիներ։ Լավ, լավ, լավ է, բայց չէ, ես փորձում եմ մի կողմ գնալ, որ ինչ գործ ունեմ, ես ոչ սրանց հետ գործ ունեմ, ոչ նրանց հետ, դեշի հայերեն։ Իսկ ի վերջում բոլորին թողեցի, թե սափրագլուխներին պահեցին։ Ես չգիտեմ վերջում ում ոնց թողեցին, որովհետև երբ որ ես սկսեցի իրանց բացատրել, որ ես կապ չունեմ ոչ սրանց, ոչ նրանց հետ, հա կովկասցի եմ, բայց յան եմ, Մամեդով չեմ, ինչ որ կամ Մամաև չեմ դրանց ազգանուններից, Ռիանովսի բան այդ ամենը իհարկե միշտ աշխատում է ոստիկանության հետ, ինձ շուտ թողեցին։ Հետո չգիտեմ։ Առաջինը ձեզ են թողել։ Առաջինը ինձ են թողել, այո։ Դուք ինձ հետ դուքով եք խոսում, Հայկ։ Դե ես պատմությունից հետո կներեմ։ Կարող եմ մի օր մենք Մոսկվա գնանք, էլի։ Հա, հա։ Օքեյ։ Արդյոք ինչ-որ բան ունես, ասելու հավատում ես, տղայական պատմությունը հավատում ես։ Հա, ես այնտեղ կողքից լսում եմ։ Կարո՞ղ լինի, չէ՞ այնպես բան։ Ինձ դուր չէ կամ այն պահ, որ ասեց ինձ ընդհանրապես չեն, ոչ ես եմ ծեծել, ոչ ինձ են ծեծել, ո՞նց կարա լինի։ Հասկ չի կարա։ Այնտեղ 20 հոգի իրար ծեծում են ու մեկը հոփ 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 հոփ։ Այնտեղ է Ռիանովը Սիրիանովը։ Բայց կարող ամ իրոպե, կարող ամ միլիցայությունում ինչ-որ մեկը գեյ ա եղել, հավանել ա, սիրուն տղայ ա։ Մի անգամ ինձ ուզում ես ասել։ Հիմա իրանց թիմից ես թե մեր թիմից ես։ Այդ հարցին ես ամեն կանրադարտ։ Այդ հարցը։ Ալիան առանձին պորտալ բացեց։
Շատ լավ, շնորհակալություն Արման, ինչ եք կարծում, ես ճիշտ ասած... Կարծում եմ, որ Ռուսաստանը լավ տեղ չի ապրելու ապրելու Հավատայն եմ. Դու ինչ կասես? Հավատում եմ. Հավատում ես? Հեալ է. Ինձ թվում է կարելի հավատալ. Բայց ես, եթե դու ասես, որ ընդհանրապես չես հավատում, ես կհամոզեմ։ Չէ, ես շատ շուտվանից եմ հավատում, ես մաս մեկ ես հավատում, ինչ շատ շուտա համոզեմ, են երեկ ու նախդաստություն ես հավատում ենք։ Այո, մենք հավատում ենք այս պատմությանը, կարծում ենք այս պատմությունը ճիշտ է։ Արդեն հա, կարելի է։ Կարող ես շրջել և բարձրաձայն ասել, Արման։ Այս պատմությունը սուտ էր, հարգելիները։ Բայց Ռիանով սյում աշխատել են։ Լավ լսենք Գարիկի թիմի առաջին մասնակցին վախեցած Անիին։ Անիին, որտեղ վախեցած նստածա։ Անի, հուհ։ Երբ ես տանը մենակ եմ լինում, սկսում եմ տան իրերի հետ բարձրաձայն խոսել։ Որ իր հետ ես ավելի շատ խոսում։ Այդ պահին, եթե օրինակ, այսօր ու՞մ ես խոսած։ Այսօր տանը մենակ չեմ եղել։ Իսկ իրանք քո հետ խոսում են։ Ես մոտավոր հավանական պատասխաններ եմ մտածում իրանց կողմից, հետո այդ իրանց պատասխաններին իմ պատասխանն եմ ավելացնում, մենք դա շփվում ենք, այդ դիալոգ է ստացվում։ Դու հարցրեցիր, հիմնականում ու՞մ ես շփվում, կա ամենասիրելի շփման։ Ամենամոտիկը ու՞մ ես։ Ում եք դուք։ Չէ, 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 տենց նախընտրություն ոչ մեկի չեմ առանց դասում։ Ոնակ մեջ բաների հետ դուքով ես, շկաֆի հետ դուքով, սաների հետ դույով, բան։ Եղելա հարցնես, օրինակ սաներին, բայց պատասխանի բարձը։ Անձերոցիկի հետ խոսում ես, քաշովիներից։ Անձերոցիկի հետ։ Որ քաշես հերթով խոսաս։ Չո շատ են, էլի, մեջ մի 200 հոգի մարդ կես, բաղաստես կես։ Չէ, հենց որ մեր մոտ տենց հարաբերություններ չի ստացվում։ Իսկ մենակ տան մեջ իրեր հետ ես խոսում, թե ասենք վերելակի հետ բան, ուր է Սարա բան, ինչ բանրանում ես։ Մենք Ես քեզ օգ գիտ, բոլորը գիտեն, ես տանիցները գիտեն, ես քո կարողություն, կարողություն չեմ ուզում ասեմ, որովհետև սա կարողություն չի, սա ավելի շատ հիվանդություն է։ Ավելի շատ անկարողություն է։ Ավելի շատ անկարողություն է, բայց այս պատմությունը գիտի մենակ տան դուռը, ու որ դուքի ամենաջիգյարով ու՞մ ես խոսում, որ ինձ քո սիրած իրն է, էլի, որ հենց տեսար կիսվում ես նույնիսկ, եկա բայսօր այսօր ինձ բան արեց, նեղացրել եմ, բան։ Ծորակի հետ Ջրի ծորակի հետ։ Այդ ի՞նչ է։ Տակ ջրի հետ ես խոսում, թե սառը։ Ծորակի։ Ջրի հետ չեմ խոսում, ծորակի հետ եմ խոսում։ Ասում եմ ծորակը ի՞նչ է։ Գոմիկին ավելացրեց ծորակը։ Հավաքում ենք, էլի, հավաքում ենք։ Ջրի հետ չեմ խոսում, ծորակի հետ եմ խոսում։ Ծորակի, ի՞նչ։ Օրինակ, որ աման եմ լվանում, ու տենց մենակ եմ տանը, բա չունեմ անելու, մենակ աման եմ լվանում, սկսում իրանց ինչ-որ պատմել այդ օրվանից ինչ ա եղել, հետո ինքը հարցեր է տալիս, հետո ես իրան պատմում եմ, այդ հարցերի պատասխաններն եմ տալիս։ Հոգեբանին դիմել եմ։ Բայց խնդիր չի ընդհանրապես, նա հաշտ համարաշխ։ Չէ, նորմալ բան է, շատ անկեղծ։ Հա, չէ, շատ հա, նորմալ է, եկեք որոշենք։ Ավելի շուտ որոշենք դիագնոզը, ոչ թե որոշենք ճիշտատեսը։ Հələ եկեք թող Ալինան սկսի որոշել։ Ալինա ջան, դու մյա տասա էլի, շուտ կանացի։ Ծորակը կրանցներ, այն որ ջուր է գալիս ցույց։ Կրանց, թ վերջում, կրանց։ Հա, ի՞նչ։ Կանացի ինտուիցիան ի՞նչ է հուշում, Անին կարող է այդպես բաներ անել։ Ճիշտատ է չէ։ Ну не верю։ Չես հավատում։ Իհարկե ոչ։ Արման ջան, Ni veru eli Stanislavski as ni never you Konel er Stanislavski ni veru te konel Stanislavski desova Yeah Oh is it yourself Monster Ese gomike pjvab Gomike gnas Voch asmes voch Armanjan duel voch Voch Robjan Yes uzumei havatai chishn asats irok uzumei havatai bats arten anzorem menk chenk havatum ais patmutyuna Սուտ է Անի։ Ցույց տվեք։ Ասացիք ձեր պատասխանը։ Այո, սուտ է։ Հետո կասեք, էլի ինչ եք մտածում այդ դրա հետ կապված։ Ճիշտ է, վայ։ Այո, իրականում Անին իր տան իրերի հետ խոսում է, բայց տանից դուրս նա իրոք շատ նորմալ եւ լավ մարդ է։ Շարունակում ենք եւ լսենք Ռոբերտի պատմությունը։ Սիրով։ Մեկ անգամ Ամերիկա թռնելիս կողքից նստած տղամարդը 6 ժամ քնել է ինձ վրա։ Ես Ալինայի շատ հարցերից եմ։
վրա, այսինքն ոնց, ուսինա քնել, պարկել։ Նու վրա, սենց ընկած էլի, սենց, կարել ոչ չէ, ուսի չէ, ավելի շատ ընկած վրաս։ Հարմար էր տեղավորվել։ Չէ, ինքը շատ։ Եթե իր համար եք հարցում, իրեն շատ հարմար էր, ինչ չէ։ Դուք իրար ճանաչում եք։ Ոչ։ Լավ։ Ձո։ Այս պատմությունը։ Այսինքն ինքը հայր ազգությամբ թե չէ։ Հնդիկ։ Սինխ էր, սինխ։ Իսկ ինչպես եղավ, որ քնեց, այսպես կամած, կամած, ոնց որ աչկերը փակում էր, թե ինչ-որ սենց բան փռեց վրեց միջերը։ Ոչ, չէ, չէ, կամած, կամած, ես ճիշտ ասած արթնացա եւ տեսա ինքը արդեն քնած է ինձ վրա։ Ես քնել էի զուգահեռ, նույն ինքնաթիռը։ Դու քնել էիր իր վրա։ Արթնացած էր փոխել ատերերով, ռակիրովկա էր։ Ահա, չէ, մեկ ժամ, ինչ-որ երկու ժամ թռնելուց հետո ես սենց քնեցի, հետո արթնացա, որը ժամանակ հետո տեսա քնել է վրաս։ Ну что, цел банас, вот. А это кис ցույց տվեց իր հետ քննարկումը։ Դու պատուանի մոտ ես։ Այո։ Այնքա էստեղ է։ Ինքը էս կողմից լավ դուս լավ հարմարվել էր, էլի ինքը կարելի ասել բիզնես կլասով էր գնում։ Ես ավելի վատ կլասով, ինքը բիզնեսով։ Իսկ ընդհանրացում եղրա, որ վերթերնի դու շ կամաս։ Չէ, չէ։ Այդ էվոր 4 ժամ արդեն քնել, որ ափսոսում ես, որ այդքան քնել ես։ Չէ, չի եղել։ Նորմալ քնեց 6 ժամ, նորմալ քնեց։ Հա, քնեց, հետո արթնացավ ու արդեն ես ինձ դենց պահեմ, դենց էի պահում, որ էլ չքնի էլի, որովհետեւ։ Քանի ժամ է թռիչքը Ամերիկայից, որտեղ որ թռնում էր։ 11 ժամ 50 րոպե։ Այդտեղից 6 ժամը քնելա, բայց 5 ժամ 50 րոպե։ Դա 5 ժամը քայլելա, զուքարանա գնացել, հասա։ Բայց հետո պատրաստվել է քնելու գամասկա, ցայվ է դա, բան։ Դու զգացես որ գալիս է։ Քնելա նվացել, բան։ Հետո որ արտնանում էր, շփվում էի։ Ես մաքուր հնդկերենին դիրապետում եմ։ Չէ, գիտես Անին ինչի ասում, որովհետև դու իր համար բարձ ես, իսկ Անին բարձր է շփվում։ Ես ուզում եմ անա, որպես բարձ քեզ հարց եմ տվել։ Չէ, շփվել ենք։ Եվ պատճառը ի՞նչ էր, որ չէր արտնացնում։ Դուր եկել է։ Դուր եկել։ Շատ կարևոր հարց է, վեր ժամ անընդ մեջ։ Պաուզաներ չի եղե։ Հա, չէ։ Այդ հետարքիր հարց է։ Շատ։ Հա, այսինքն վեր ժամ անընդ մեջ դու կարող ես զուգահեռ չգնալ։ Ահա, 12 ժամ էլ կարող եմ չգնալ։ Այո։ Ես ջուրքի չեմ քնում։ Այո, նորմալ է դա։ Չէ, 12-ը կարող է, բայց 6 ժամ է, ասենք թե զապրստը չգնա։ Եթե 12 ժամ չես գնում, զուքարան այդ պատմե իր։ Այո, ավելի հետաքրքիր պատմություն։ Այդ ճավատային։ Դե մյուս հաղորդմանն է դա։ Իսկ լինում է, որ սենց արտանար, քես սենց փապկած։ Դզեր։ Դզեր։ Հասած թևերը մտներ տակը որտեղ սա սառնա տակը։ Դե թեքերից, թեքեր։ Լավ, շատ լավ, Անի հավատում ես։ Դու Հայկը սկսեց ասի։ Հայկը չի։ Ես չեմ հավատում։ Հո։ Լավ, ես էլ չեմ հավատում։ Լավ, ես իրականում համաձայն եմ ձեզ հետ։ Որ ինչ։ Որ դու էլ չես հավատում, Անին էլ չի հավատում, ես համաձայն եմ։ Մենք այս պատմությանը չենք հավատում։ Իրականում այս պատմությունը սուտ էր։ Այո, ոչ մեկ չէր կարող ինձ վրա 6 ժամ քնել։ Իրոք ես կսպանեի այդ ընդդիքը։ Լսենք Գարիկի թիմից Գարիկին։ Մեկ անգամ ես 3 ժամ պահկված մնացել եմ զգեստապահարանում։ Ինչի՞։ Վախեցել էիր։ Ու մի՞ց էիր վախեցել։ Ո՞ւմ զգեստապահարանում էիր։ Սպասեք պատասխանը։ Ինչի՞ վախեցել էիր, ո՞ւմ էիր վախեցել։ Հետ արա։ Տենց եք դավ։ Դե որ վախեցել էր, արդեն մնա այն դան էլ։ Ինչու՞, ո՞ւմ կնոջ տան էիր։ Միվա հերթով, հերթով։ Մի րոպե, այդ կնոջ է դեր։ Սիրեկանի, հա, լավ։ Հա, Սիրեկան։ Ո՞ւմ զգեստապահարանն էր գալիս։ Մեր։ Տան, իսկ ինչու էր թաքնվել։ Սենյակից դուրս եկեք քուրուսից վախեցրել էր, բախվել էր, վախեցրել էր։ Ես է մտածեցի թաքվեմ մեր զգեստապահարանում, երբ որ ինքը մտնի սենյակ, ես իրան վախեցնեմ։ Քանի տարեկան էիր։ Երևի 8, 9։ Հա, հետո, հետո։ Հետո թաքվեցի զգեստապահարանում, երկար սպասեցի, քնեցի։ Զգեստապահարանում ենց։ Այո, որտեվ բարձրի մեջ բոլոր ներքևը բարձր էին դնում այժմ։ Միչեմ լույս քնեցի զգեստապահարանում։ Չէ, ինչի, եթե բախվել էի մոտավորապես ժամը տենց մեկի կողմերը մինչև 3-ը 3-ան սկս քնեցի։ Այն որ ցերեկը քնում էր մարդը դուս գեստապահարանում։ Ավես, հա։ Իսկ ինչով ինքը քեզ վախացրեց։ Բոյով։
Բոյով, բա դու էլ իրան մախացնեի։ Ավանդական բոյով։ Դու էլ իրան մախ։ Բայց քեզ հեշտատ էս բոյով մի անգամից մախեցնել։ Դե երբ որ չես սպասում, որ կարող է քույրդ հարցակվի ձախ կողմից, երբ որ դու սենյակից դուրս ես գալի, բոյ էլ չլինի, ինչ էլ լինի կվախեցնի։ Շարժը դու բախտվեցիր, որ իրան վախացնես, տենց էլ չկարողացա։ Ոչ, լավ եմ ճիշտ ասում, հա։ Դու բախտվել էիր, որ իրան վախացնես, ու տենց էլ։ Ես բախտվել էի, որ իրան յետ վախացնեի, ոնց որ մուրս հանեի, երկար ժամանակ չեկավ, քնեցի։ Քանի ժամ։ 3 Չիշիկ չունեի։ Ունեի 12 ժամ առաջ տղեկ ցավտան ցավտան Լավ ի՞նչ են կարծում ճիշտ է այստեղ Թող արման ասի Արման Ես անգամ էլ նայ տրամբանդորեն կարա լինի որ 8-9 տարեկանում տենց քուրդ վախացնի դու գնաս պահկվես փափուկ լինի պարկես սպասես երբ ագալու քնես Իս ճիշտ է Հիմա որ շատ էլ հիշեմ իմ մոտ էլ կարողա տենց բան հիշեմ Բացի այդ մի երկու տեղ գարիկը հատուկ ինչ որ բաներ արեց որ մենք ասենք սուտ է Օ այս տենց բաներ էս բռնել Հա տենց բաներ բռնեցի մաֆիայից եկի Հիմա սկսենք մաֆիա խաղալ դեռ հիշում եմ թե չէ ինձ ասում է որ էս պատմությունը ճիշտ է Հեսա գտենան խաղալ ես թե չէ տեսնենք Դու ասում ես ճիշտ է Ես ասում եմ ճիշտ է Կլինի ես ծերմբամ։ Հա կլինի։ Ես առաջին անգամ կլինի։ Հա։ Բայց ազգային ժողովում չենք, ի՞նչ ծերմբա, արի քվյարքի։ Լավ, արի ես էլ Արմանի հետ հավատամ, զուտ նրա համար եմ ուզում հավատամ, որ ինքը ասում է, եթե սխալացի ուրեմն վատ եմ մաֆիա խաղում, ուզում եմ ինքը վատ մաֆիա խաղացողի համբավ ձեռք բերի։ Ես չգիտեմ չեմ։ Դրա համար Արմանի հետ համաձայնվում եմ։ Ես չեմ համաձայնվում։ Որ այս պատմությունը ճիշտ է։ Մենք հավատում ենք այս պատմությանը, Գարիկ։ Իհարկե սուտ է այս պատմությունը։ Վաո։ Դե ինչ այժմ լսենք Ալինայի պատմությունը։ Ժամանակին ես մանիկյուրով ներկել էի հայրիկիս ոտքի բոլոր մանթերը։ Բայց ո՞ր ժամանակին։ Ժուկով։ 10-12 տարեկան։ Եվ ինչ պայմաններում էդ ամեն ինչ արեցիր։ Քնած էր հայրիկըդ։ Ինքը տենց քնած էր դիվանին, ոնց որ այսպես ոտերը բարձր դրած, նայեցի տենց դուրս եկավ։ Արագներ են բաներից ներկել։ Որ հեշտ։ Ոտի մատերի եղունգները նենց լավ սիրուն էր մեծով, դուրս եկավ, տենց կարմիր մանիկյուրը վերցրեցի, ներկեցի։ Հայրիկըդ իմացավ դրա մասին հետո։ Հա։ Ոնց իմացավ։ Ой, вот это, вот это. Ես կարմիր ներկեի, ասել էի կապույտ։ Ինքը քնած էր, տենց հյուրեր եկան, պաշտոնով տղամարդիկ, նստել էին դեմը, ու միամիտ նայում էին ոտերին, ինքը չէր նկատել։ Ես որ պապայի դեղունքները ներկում էր, ոտով սենց անում էր։ Իրոք, ինչ որ մարդիկ եկան, այդպես պարզվեց, թե ուրիշ ձև պարզվեց։ Չէ, հյուրեր եկան։ Այսինքն որ արտնացավ չէր նկատել։ Չէր նկատել։ Հյուրերը ասացին։ Հյուրերը տեսնում են նայմեին իր ոտերին։ Շատ շուտ գնացին, ասես ինչ ինչ։ Ինքը դուքի ջան պատի նստեին, էլի։ Ինքը չէր նկատել, իրանք էին նայում տենց։ Իսկ ինչ պաշտոնի էին այդ մարդը։ Զինվորականներ։ Ամենախիստ բանը կարող էին դատել։ Իսկ հայրը ինչպես արդարացավ հյուրերի մոտ։ Չարթարացավ։ Չարթարացավ։ Նստեց։ Չարթարացի։ Ռազալովը ներկա։ Ռազալական տվեց։ Իսկ ձեր հայրը զինվորական էր, այսինքն իր ժամանակին։ Մինչև այդ վարկանը։ Մինչև այդ պահը։ Ասեմ, երկու տարբերակ կա, ինչի չեմ հավատում եւ ինչի հավատում եմ։ Ահա։ Հավատալը, ասեմ, ինչի եմ հավատում, որովհետեւ երբ որ նա վերցրեց, ամբաստանյալ էլ։ Եթե որ վերցրեց, կարդաց, դրեց, ուզում էր անգիր պատմել, հետո հասկացա, որ տենց կպարս կդառնա, որ ինքը գիտի այդ պատմությունը շատ լավ։ Հետ վերցրեց, հա, որ ու փորձեց կարդա։ Ահա։ Դրա համար կարելի է հավատալ։ Չէ, ես լավ չեմ կարդում, ես փոքր ժամանակ չունեմ։ Խնդրում եմ, մի արդարացեք։ Ես լավ չեմ կարդում։ Լավ չեմ կարդացել հայրեն։ Իսկ շարունակեմ։ Բայց մյուս կողմից 12 տարեկան աղջիկը խելամիտ կարելի ասել էլի։ Ինչ գիտես։ Ինչի՞ ա։ Այն ինչ գիտես։ Ա 12 տարեկան աղջիկին ինչ պետք է, այնտեղ փչացներ
ամեն ինչ։ Կարող ենք 6 տարեկանից ա ուզեցել անի, չի հարմար ասել մի 6 տարի։ Չի քնեն հայրը։ 6 տարի չի քնեն։ 6 տարի չի քնեն։ Վերջին ասկիները ա քնեն։ Բոտքերը բռնած ենս քնեն։ Էլեմ կրկնում, ես լավ կարդալ չգիտեմ։ Հլմատիմը կարդա էլի։ Ես ծույլիկի եմ գնացել։ Մեկ անգամ Ամերիկա թռնելուց տղամարդ ինձ հետ քնել ա։ Ինձ հետ չէ վրա։ Կարո՞ղ ես տենց հայերեն դու ես բողոքը։ Չէ, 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 ես իրապատմությունն է։ Որտե՞ղ է տենց հայերեն։ Չէ, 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 ինձ վրա, ինձ իրապատմությունն է։ Ինձ վրա, մեկ անգամ Ամերիկայի կողքից տղամարդը 6 ժամ քնել է ինձ վրա։ Լավ, մի վարկան։ Բայց մի հատ ասած բանն կա, որ իրեն հարցը տալիս էին, ինքը այնքան չէր պատասխանում։ Միինչեւ այդ հարցինը տարբերակներ էր ասում, որ ինքն էլ այդ տարբերակներից ինչ-որ մեկը ասել հա կամ չէ։ Կարո՞ղ ես դեպիլ եմ։ Այդ աստիճան։ Լավ տարբերակ ասաց, շատ հիանալի։ Ինչ ասես, բայց կարո՞ղ եմ ես դեպիլ եմ։ Բայց ավելի մեղմ բարկա դրան պոզնի։ Անին չի հավատում, դու վերջնական։ Ես ասում եմ ճիշտ է։ Դու սուտը։ Որոշի։ Ես Հայկի ասածն եմ, Հայկի ասածն եմ խելքին մոտ ընդունում, Անինը չէ, մենք կարծում ենք, որ այս պատմությունը ճիշտ է։ Անինա, եթե հիշում ես ինչ պատմություն ես ասել, կծում եմ պատասխանիր։ Բացեք։ Yeah! Լսենք Գարիկի թիմի վերջի մասնակցին։ Ո՞վ է։ Հայկ Արամը։ Հայկ ջան։ Ժամանակին հայկական ամսագրից մեկը ինձ առաջարկել էր $5,000 ինձ քնած լուսանկարելու համար։ Երբ։ Բոլամսագիրը։ Բարդեք արա այդ հարցին։ Երբ։ Չէ, շատ վաղուց չէ, բնականաբար որ քնած, այսինքն որ պոզայով քնած։ Ճիշտ է, որ ասեմ, Չէ, քնած, ուղակի քնած, չէ, ուղակի քնած։ Լուսանկարել առանց իմ իմանալու, իդյան է դեր։ Փողներ քիչ դրա համար հրաժարվեցիր, թե ուղակի իդյան դուրը չեկա։ Չէ, ես որ ճիշտ ասեմ, միջևերջ այդպես էլ չհասկացա, դա կատակեր թե լուրջ, որովհետև իրականում վատ չէր, ուղակի դե որ շատ լավ էր, քնած 5000 կտա։ Շատ լավ։ Քնած 5000։ Հիմա լավ փոշմանել ես, հիմա այս ծանր տնտեսական պայմաններում փոշմանել ես, որ դա կօգներ հիմա քեզ։ Որ ճիշտ ասեմ, իմանայի այսօրը գալու, հա։ Ալինա, ինչ ես կարծում, ասա, ես արդեն ես էլ չգիտեմ, ոնց գալիա $5,000-ից քնած ժամանակ։ Ես չեմ հավատում իրան։ Նստած արթուն է, այդքան չենք աշխատում։ Քնած առաջարկել են, չես հավատում։ Մի անգամից, արագ։ Ոչ։ Լավ։ Վարպետ, մաֆիայի արքա։ Ախր լավ է խափում, է։ Հա։ Արի լավ, Ալինա։ Ալինա, արի Ռոբին փոսը կցենք այս անգամ էլ։ Չէ, ես չեմ քսիկ։ Դու ասացի չեմ հավատում։ Ոչ։ Հավատում եմ։ Հավատում ես։ Դու որոշ։ Դա չեմ հավատում։ Խեղճուկ ուրակ դեմքով անապես փոսը չի հավատում։ Հա, ես փոսը։ Բայց լինա ինչ խեղճուկ ուրակ դեմքով աննա։ Լավ հավատանք։ Չգիտեմ։ Հավատանք։ Մենք հավատում ենք։ Մենք հավատում ենք, որ Հայկին առաջարկել են $5,000 եւ նա միշտ հավատալը հայել կա, էլ։ Միշտ հիմա իր գլխին է տալիս։ Ճիշտ ասած, ուրիշ բաների համար ավելի մեծ գումարներ են առաջարկել։ Այդ մասին չպատմեք երևի հիմա։ Դե ինչ այդպիսի իրավիճակ իրականում չի եղել, որ Հայկ Մարությանը քնած նկարվելու համար $5,000-ից հրաժարվի, որովհետև նա իրականում $1,000-ի համար էր պատրաստ։ Նո, 500-ը։ Եվ ընդհանրապես բոլոր առաջարկներին ես պատրաստ եմ։ Առաջին փուլն ավարտվեց, 2-0 հաշվով հաղթում ենք, դեռ մենք։ Փուլ երկրորդ։ Ծանոթացնեմ երկրորդ փուլի կանոններին։ Մասնակիցները կարդում են իրենց կողմից նախորոք գրված երազանքները։ Մրցակից թիմը հարցերի միջոցով պետք է պարզի, արդյոք յուրաքանչյուրը կարդացել է իր երազանքը, թե թիմակցինը։ Անկախ նրանից մասնակիցը կարդացել է իր երազանքը, այն պետք է ներկայացնի որպես իր սեփականը։ Այս փուլում ճիշտ միավորներն են 2 միավոր։ Ո՞վ է ընթերցում։ Ընթերցում եք դուք։ Փոքր ժամանակ ես երազում էի, որ մեր դիմացի հարևանը դառնա կարուսել։ Կարուսել։ Այսինքն որ ձրի նրա վրա նստած պտտվեիր, պտտվեիր։ Այո։
Իսկ որ երկու տեղանոց կարոսել դար։ Թե փրացողներից, որ կարոսելներից։ Տղամարդ է, որտեղ եթե պատտվում է։ Չէ, հարևանը դե հարևանից մեկը, կարևոր չի ով էլի։ Այնշոր կոնկրետ մեկին չէր երազում, ով էլ լինի։ Հա, հարևանից մեկը։ Շուշիկ Տոտան, Վալոդ ջաջան։ Ուզում եք ինձ ստուգեք, ես ինքս կողքի հարևանի անունը հիշում եմ, թե չէ։ Իսկ եթե գնա գնաս, տեսնես հարևանի մարդու մոտ ուզենաս գնաս, տեսնես հերթա մոտը։ Ես ասեմ, քանի Սենց ասեմ, ես քանի որ հիշում եմ ինձ մոտավորապես այս սենց 5-6-7 այդ տարիքից, առաջի երկրորդ դասան ինձ թվում է այդպես։ Լավ, լսեք եկեք Անիին արդեն։ Ես մանուկ ժամանակ երազում էի ծնվել Մարսի վրա բակտերիայի տեսքով։ Մարսի վրա բակտերիայի տեսքով։ Հա, ես այս ժամանակ չգիտեի, որ Մարսում բակտերիա չկա ու չի կարա լինի։ Ինչ գիտեր բակտերիան ինչ է, որ երազում։ Ես գիտեի բակտերիան դա ծորակ։ Բակտերիան, դա։ Բակտերիան գիտեր ինչ է։ Դա։ Ինչ։ Ինչ է բակտերիան։ Ես ուղղակի չէի ուզում լինեի ոչ մարդ, ոչ կենթանի։ Այլ բակտերիա։ Ես ուզում եմ ինչ-որ մի հատ ուրիշ բանն է։ Օրինակ ես մտածում եմ, եթե ծառ ծնված լինեի, ինձ կկտրեին։ Բայց բակտերիայի որը լեր սեյվ գրթով կլվային։ Բայց Մարսի վրա չէ, բայց Մարսի վրա ոչ։ Ոնց Մարսի վրա դեռ չկան օճառկա։ Չի գիտեի, այս ժամանակ գիտեի մենակ բակտերիաներ կա Մարսի վրա ու էլ ոչ մի բան։ Այդ ժամանակը ո՞ր ժամանակն էր, քանի տարեկանում։ Ասում եմ 7 տեսակասի էլի։ Հա։ Հա, դասա։ Ինչ են կարծում։ Հիմա նայեք, քանի որ Անին սովորություն ունի տան իրերի հետ խոսելու, ավելի տրամաբանական է, որ Անին ուզենար, որ հարևանը դառնալ կարուսել, որ հետո այդ կարուսելը հետ շփվեր։ 100%։ Այսինքն երազանքները ինձ թվում է խառնա, հա, ու ավելի տրամաբանական է, որ Հայկը ուզենար, չգիտես ինչի մարսի վրա։ Դու ես ասում։ Ավելի տղայի մտածելակերպ դրա մոտ է, էլի մարսի վրա բակտերիա, չէ՞։ Հա։ Բակտերիան, բակտերիան Հայկն է։ 100%։ Դե դու ասեցիր, միուսը։ Անինա, դու ինչ կասես, հարգելիս։ Դու։ Հա, նույնը։ Իմ թիմակիցները կարծում են, որ երազանքները խառնվել էին։ Հայկը ուզում էր բակտերիա դառնալ, իսկ Անին Արմեն Ձյաձյայի զինաթոցիայի մեջքին նստած հայա։ Շատ լավ, իրականում Անին ուզում էր դառնալ բակտերիա, իսկ Հայկ ուզում էր իրենց հարևանը լիներ կարուսել։ Սկսում է Ալինան։ Ես փոքրուց երազում էի դառնալ խադավիկ։ Շատ լավ։ Իսկ փոքր ժամանակ գիտեիր այդ ինչը։ Փոքր ժամանակ ես միշտ ծեծում էի տղաներին, խաղում էի մեքենաների հետ, տենց ջարդուկ շուրեյան։ Մեքենաները էի քանդում։ Բայց խադավիկի այդ չի, խադավիկ այն է, որ ու տղաներին ասաիր վաղը կգաս, ու տենց մի շաբաթ անդադար ասել վաղը կգաս։ Մեքենաներ էի քանդում, հավաքում, սիրում էի։ Տարիքը չհարցնեմ, որովհետև շաբլոն 7-8։ 7-8, էս հլա չէ, 7-8։ Հա, 7-8։ Իսկ ինչո՞ւ մի պահ եկավ կյանքում, որ շատ մոտ էր երազանքը իրականացնել։ Խադավիկի, որ պարկել էի մեքենայի տակ։ Ահա, այտենց բան եղել է։ Հա, այդ բանը նկարում էին 5000 դոլարը ջրտել։ Լավ, դա արա կասա, ինչպես պետք է լինի իդեալական խադավիկը։ Միշտ կեղտոտ, մրոտ։ Իսկ սենյակում կո 89 թվի ճապոնացի աղջիկների օրացույցներ կունես։ Չէ, այս դեպքում ասած փայլուն կտորից կուպալիկներով տղաների օրացույցներ էի հավաքում տենց բանը։ Իսկ երազանքի ճուր աղբյուր ձեր մոտ կար տենց խադավիկ, թե մեքենաների հետ որ սեր ունեիք։ Չէ, մեքենաներին սիրում էի, մեքենա շատ եմ սիրում, սիրում եմ քանդել, հավաքել ջարդուկ։ Այսինքն խադավիկ չկար լինել մոտորիստ, հա, եւ կամ ուղակի կեղտոտ։ Իք կամ ինչ ուղակի։ Իսկ ամեն ինչ խադավիկ։ Հա, էլի։ Դավիս մեքենայից մի քիչ հասկանում ես հիմա։ Յուղը քանի կիլոմետր է մեկ են փոխում մեքենայի մեջ, Ալինա։ Պարատատա։ Քանի կիլոմետր։ Շատ իմանամ։ Գլուխդ մորանա։ Բենզինի հոտը սիրում։ Ինչ թվում է ամեն ինչ պարզ կլինի, երբ կլսենք Արմանին։ Արմանին, այո։ Արման։ Երազել եմ սնիկերսը ամբողջությամբ ուտել։ Տեն մեզ։ Մնայ։ Մեծ հիմա դու ասա այդ, Ալինա ջան։ Բաց դա ասա, էլի արին։ Իսկ ամբողջությամբ մի օր պետք է ասես, որ խնդրեմ։ Երազել եմ սնիկերսը ամբողջությամբ ուտել։ Ինչ ասեմ, երազել եմ։ Երազել եմ սնիկերսը ամբողջությամբ ասա։ Խադավիկի տեղը դիր սնիկերս։
Երազել եմ սնիկերս ամբողջությամբ ուտել նշանակում է մի անգամից ամբողջ սնիկերսը մտցնել բերանև կուլ տալ, թե ուղղակի ծամելով, բայց մինչևերջ ուտել։ Այն մութ թվերին 90-ականների սկզբերին, հա, սնիկերսը ինքը թանկ հաճույք էր, ու բոլոր մարդիկ, բոլոր չէ, մեծ ամասությունը իհարկե, երբ որ մեկի տանը սնիկերսը լինում, հարևաններով հավաքվում էին մեկի տանը, կամ երբ որ հյուր էին գնում, հիշում եք, դանակով կտրտած էր սնիկերսը մասերի։ Այդ նրա համար էր, որովհետև ամբողջությամբ մի քիչ բարդ էր գնել մարդկանց ու հյուրասիրել եւ այլն եւ այլն։ Ես առաջ անգամ որ մարս տեսա, որ բացեցինք, լույս էր գալի։ 100%։ Սենց ասեմ, այս 50-50-ն է։ Հեստոր ալինայի լոգիկային ապտեսից։ Այսիք են բացատրելով, մի փոքր բացելով պագծերը, լրիվ և տրամանբանական է երկուսներ, այվ շուտ անտրամանբանական չի, շատ տրամանբանական է երկուսներ, երազանքները։ Այսիք են չիշտ են ընկել։ Երևի։ Իստումը կարանք տե այսպես էլ թողենք։ Այսպես էլ թողենք։ Դու ինչ ես կարծում։ Ես կարծում հնարավոր է, որ ամեն մեկին իր պատմությունն է։ Ես էլ եմ ձերպես կարծում, մենք կարծում ենք, որ պատմությունները ճիշտ են ընկել։ Իրականում Ալինան երազում էր դառնալ Խադավիկ, իսկ Արմանը ամբողջությամբ ուտել սնիկերս։ Դե ինչ ավարտվեց երկրորդ փուլը, հաշիվն է 4-0, հոգուտ մեր թիմի։ Դե ինչ երրորդ փուլը եւ ես կարդամ երրորդ փուլի կանոնները։ Այս փուլում հայտնվում է երեկոյի կասկածելի հյուրը, ով կապ ունի մասնակիցներից միայն մեկի հետ։ Մրցակից թիմը պետք է պարզի, թե կոնկրետ ո՞ր մասնակցի հետ կապ ունի հյուրը։ Երրորդ փուլում ճիշտ պատասխանի արժեքը 3 միավոր, սակայն սխալ պատասխանի դեպքում այդ միավորները անցնում են մրցակից թիմին։ Այս շաբաթ հյուրը գալիս է Ռոբի թիմի մոտ։ Դիմավորենք խորհրդավոր հյուրին։ Սկսեք Արմանից։ Ինքը Արտուրն է, ես մեկ անգամ շատ ուժեղ հարվածել եմ իր ոտքերի արանքին։ Կներեք։ Ինքը Արտուրն է, ես իր մոտ մերկ ֆոտոսեսիաներ եմ անում։ Ինքը Արտուրն է։ Ահա։ Բարմեն է։ Մեկ անգամ իր պատրաստած կոկտեյլից քիչ էր մնում ես մահանայի։ Ահա։ Դա-դա-դամ։ Հասկացա, ումից սկսենք։ Արմանից, հա երևի։ Արմանը հարվածել է ոտքով Արտուրի ոտքերի մեջտեղին։ Արտուրի ձայնը չեն կարող լսել, չէ՞։ Իրավունք ունենք։ Ոչ։ Մի անգամից հարցը կլուծում։ Միգուցե հետաքրքիր է մեզ, թե ինչու է Արմանը դիմել այդ քայլին։ Հենց բարձ բուրմածով քայլին այդ։ Ինչ թվում է, գիտես ոնց է եղել։ Ասեմ, Արտուրը իմ հորեղբայրն է, պապայիս փոքր եղբայրն է, ու մի օր դե ոնց է փորոքշերը։ Ոնց է լինում։ Լավ, լսեք Ռոբին։ Շատ լավ։ Փորոքերը պլիմյաշի հետ խաղում է, բան ինչ որ տես կարատե է, բանա, ու մեկ։ Խփի բալես։ Շատ պատահական, առանց իհարկե մտադրության, առանց ուզելու հարվածել եմ այդ տեղը կպել հարվածս։ Իսկ հետո գազվի բալոնչկով աչքերի մեջ չտես։ Չէ, դե հետո դա ինչ էր ուզում, սումք էր ուզում գողանալ։ Չէ, խաղում էինք ուղղակի ինչ որ կրիվ-կրիվ էինք խաղում, հոպարի հետ էլ տանն ենք մնացել, հիմա էլ հոպարին վնասը տվեցի մի քիչ։ Ձեր հոպարի ցարքեց հորքուր։ Չէ, բայց կարա։ Ձեր հարազատ հորեղբայրն է։ Հա, պաստորն, հա։ Okay, okay, իսկ ինչ մասնակցություն ունի ձեր հորեղբայրը, եթե ճանաչում եք իրան, էլ թե ձեր հորեղբայրը պետք է։ Իմ հորեղբայրը երկար տարիներ ապրում է Գերմանիայում ու այնտեղ ակումբային կյանքի կարկառուն ներկայացուցիչներից է, մի քանի հատ բարեր ունի, ցանց ունի ակումբների եւ այլն։ Գերմանիայից եկել է ստեղ։ Հա, դե հաճախ գալիս է կարող։ Հատուկ հաղորդման համար։ Հա, հա, հատուկ հաղորդում։ Հրավիրել ենք, ժամանակ ուներ, 2 օր եկավ։ Լսենք Ռոբին, դու ասում ես, որ Արմանի հորեղբայրը քեզ մոտ։ Չէ, Արմանի հորեղբայրը չէ, Արտուրը։ Արտուրը ուղղակի։ Ինքը Արտուրն է, ես իր մոտ մերկ ֆոտոսեսիաներ եմ անում։ Հա դու իր մոտ մերկ ֆոտոսեսիա։ Անցան կարաչ։ Հա ինքն է բանը։ Ալինա ջան։ Չէ, իրականում ես սա մի քիչ ծուղակ։ Ծուղակ։ Ինչ չէ, ինչ մերկ։ Չէ, ես նկատում եմ, ես փոքրիկ։ Դու քեզ մերկ տեսել ես, լավ։ Ինչ ֆոտոսեսիա իմացնա քեզ։ Դե ես
չխոսում։ Չխոսում։ Ես չեմ նկարվում, չէ։ Ես մեկ Ռեմբրանտի չաղ կանայքից ոնց որ եմ նկարվում։ Փոքրիկ ոչ, փոքրիկ տղայիս, փոքրիկ երեխայիս, 1 տարեկանա։ Մեր նկարում ես։ Դե փորի վրա տկլով որ երեխային նկարում եմ, տանում եմ իրա ֆոտոստուդիա, ինքը ֆոտոս եսի նկատնուի որ ֆոտոս ես այն մերքում, տանում եմ տղայիս։ Ահա։ Փորի վրա պարկում է մերք։ Կարո՞ղ Արտուրը պոլիսի հետ է եկել։ Չէ, ֆոտոստուդիա ունի հատուկ երեխաների որ ֆոտո են արում։ Չեք տեսել ավ երեխային տկլով։ Տեսել ենք, հա։ Ո՞նց է ավակ այն ժամանակ դիտարի այն։ Չեք տեսել որ։ Չի անում են։ Ո՞նց։ Երկուս վրա շենից կա մեկը դեռ։ Ո՞նց մեկը անում են, անում են։ Քո պատմության որ շատ հարց տան, իրոք կալանավոր են երկուսից մեկին։ Պետք է շարունակել։ Եթե հագնացա թե իր երեխան։ Չէ, ես երեխային եմ տալիս։ Ինչպես ասեց, ես հետո հասկացա որ շատ վատ է այդ պատմությունը, ասեց, չէ, երեխայիս։ Հա, հասկացա։ Հետո ասեց, որ դա շատ պատմություն։ Այստեղ գրված է, ես իր մոտ մերկ ֆոտոսեսիաներ եմ անում։ Դու ունես մերկ նկար փոքր ժամանակվա։ Չէ, երևի։ Ոնց բոլորս ունենք, ոնց։ Չէ, ես չունեմ։ Բայց ինչ ես մտածել որ պետք է երեխան։ Ինքը ճունի դրաման ուզում է երեխան որ ունենա։ Ես ձուրք չմեկանա, էլ։ Չէ, ինչի համար այդ պետք։ Ինչի ոնց որոշեցիք որ պետք է ասես։ Դե, ասեմ, մենակ միայն ասա, ճիշտ ասեմ, մենակ մերկ չի նկարված, տարբեր շորերով, սիրուն եմ, հերախոսը ձեռը, փափուկ խաղալիքներով, պարկած, տարբեր գրքերով, ակնոստերով, ինքը տարբեր ֆոտոսեսիա, որի մեջ ներառում է նաև։ Ձեր տանն է անցկացնում ֆոտոսեսիա, թե դու գնում ես հատուկ ստուդիա, ստուդիա ունի։ Շատ լավ, Ալինային հարցնենք, Ալինա, ինչ էր քո պատմությունը։ Արտուրը իմ համար խմիչք էր սարքել, որից ես մեռնում էի, տենց հազիվ հետ բերեցին ինձ։ Որտեղ? Տանը, տան պայմանը։ Տանը, իմ ընկերուհու տանը։ Հա։ Ինչով? Խմիչքներով։ Իվարքյան, քո ընկերուհու տանը մատուցող, բարմեն կա։ Չէ, չէ, ինքը մասնագիտության բարմեն է, բայց ինքը իր բարեկամն է։ Մասնագիտության բարմեն է, թե կիլեր։ Չգիտեմ։ Մեր մասնագիտության բարմեն ընկերուհու տանը նենց բան պատր։ Հա, կարո՞ղ շատ ես խմել, չարժեր այդքան։ Չգիտեմ ինչ աբսենտ էր, ինչ էր խառնել մի քանի խմիչքներ, ես մեռա հետ եկա, մի քիչ ինձ հետ բերեցին, էլի։ Իսկ ինչպես հետ բերեցին քեզ, շտապօգնություն։ Հա, շտապօգնություն։ Հա, ինչա որ։ Շտապօգնությունով, որովհետև եթե շտապ չկար, որովհետև ճնշումս աղավոր չէ։ Եկան ինչ արեցին, ինչ օգնություն ցուցաբերեցին։ Մաքրեցին ստամոքսս, ասեմ ինչ արեցին։ Հա, ուզում եք լսենք ոնց։ Բոլորս դեպի դրան եք տանում։ Բարձր այն չէ։ Ոնց մաքրեցին ստամոքսը։ Ես խմիչքի սեր չունեմ, որտեվ ծխախոտի հետ էլ չունեմ։ Չէ, լոգիկան ճիշտ է։ Լոգիկան։ Ես քո համաձայն եմ անձայնացել։ Ծխախոտի հետ սեր չունեմ, որտեվ ես պարկետ եմ տեսել։ Լավ, ինչ եք կարծում։ Արմանինը, Արմանի, երբ որ ես եթե հյուրը եկավ, ես գոռացի բրավո, հա? Այսպես մի քիչ ինձ դուրս պայեցի բաներից, այն ինչ որ պլանավորածից, Արմանը ասես շատ բան ռեակցիա տվեց։ Նայեց հյուրին եւ ինձ մտածելով կարող է ինչ որ սիրուն բան չստացվեց, վայ, վեր հյուրին կանչել եմ ասում։ Այն ինչ որ ասես մի բան։ Ասես մի ռեակցիա ես նկատեցի։ Այսինքն պատմությունները երեք պատմություններ հավանական են, կարող են լինել, անհավանական չեն։ Չնայած Արմանին շատ բան է, էլի ասես բան, հա, բայց իսկ այն ինչ որ խփելա հետո ինչ որ ասես։ Հա, դե Ալինայինը չգիտեմ, կարա ասեք, այդ իմ ասածները այդքանն էր։ Ես կարծում որ այո։ Ում հետ կապ ունի հյուրը, Ալինա։ Ալինայի։ Ալինայի հետ կապ ունի հյուրը։ Ես կարծում Արմանի։ Օրա, ի՞նչ։ Բայց իմ ավ պատի որոշի էս պահը։ Ու շատ բարդ է, վերջում ես։ Ալինոյից ես սկսեմ, ես սկսեմ։ Դու անուն դուր, անուն դուր։ Որտե՞ղ որ ի՞նչ։ Ում հետ կապ ունի հյուրը, անուն։ Արմանի։ Ում հետ կապ ունի հյուրը։ Ալինայի։ Ում հետ կապ ունի հյուրը։ Արմանի։ Մենք կարծում ենք, որ հյուրը կապ ունի Արմանի հետ։ Նա Արմանի հորի եղբայրն է, որը շատ բարակ զայնով է խոսում։ Լսենք։ Բայց հիմա լսենք։ Ես Արմանի օրոպերն եմ։ Ինչ պարզվեց, որ տուժածը մեր Արմանի հորեղբայրն էր, իսկ մենք հաղթում ենք 7-0 հաշվով։